Հայրենակիցներ, ես մի քանի հարցի կցանկանայի անդրադառնալ։ Առաջինը Կենտրոնական բանկը որպես հանրային շահի պաշտպան։ Լավ է իհարկե, որ պարոն Գալստյանը այդ հարցին անդրադարձավ, ես էլ փորձեմ դրան անդրադառնալ, որովհետև ստեղ մեր գնահատականները ակներևաբար տարբերվում են։ Վստահ եմ, որ դուք Ջորջ Ստիգլերի աշխատության հետ ծանոթ եք, կառավարման տնտեսական էֆեկտի մասին։ Ինքը մի եզրույթ էր մտցրել շրջանառության մեջ, որը կոչվում է կարգավորող գրավում, regulatory capture, ոնց ուզում եք թարգմանեք, ռեգուլირующий захват։ Երբ կառավարություն իրականացնող ներողություն, երբ վերահսկողություն իրականացնող մարմինները ոչ թե հանրային շահն են սկսում պաշտպանել, այլ սկսում են պաշտպանել վերահսկվող սուբյեկտների կամ վերահսկվող տնտեսության շահերը։ Փառք Աստծո, ունենք Հայաստանի բանկերի միություն, իրանք այդ գործը շատ լավ անում են։ Կենտրոնական բանկը պետք է վերահսկողություն իրականացնի եւ թույլ չտա, որպեսզի բանկերը շահագործեն իրենց գերիշխող դիրքը եւ չարդարացված շահույթ ապահովեն ի հաշիվ բնակչության։ Հանձնաժողովում քննարկման ժամանակ ես այդ հարցը ձեզ տվեցի, դուք պատասխանեցիք, որ երբ մենք ունենք 3% ինֆլյացիա, սաղաճ, ընդամենը 3% կամ 3.5%, բանկային ծառայությունների սաղաճը 7% է կազմում։ Ինչի՞։ Ինչու՞։ Այդ ինչ հավելյալ ծառայություն են բանկերը մեզ մատակարարում, որ կրկնակի թանկացրել են իրենց շահույթը։ Ծառայությունն լավ, շահույթը չասեմ, լավ, իրենց ծառայությունների գները։ Ոչ հավելյալ նոր պրոդուկտներ են մտել շուկա։ Ֆինտեխ դա մասին չեմ խոսում, այսինքն ուղղակի պարզ կոմերցիոն բանկերը ինչ հավելյալ ծառայություններ են մատուցում։ Սպասարկման որակն է արդյոք ավելի բարելավել։ Application-ները լավ, on-line banking ավելի բարելավել է, թե չէ։ Վերջերս բանկերից մեկը բարդացրել է, որ ինձ տարիներ շարունակ այդ բանկում եմ գործարքանում, իրանք ինչ-որ մի բան փոխել են։ Օգուտ կա, չկա, այսինքն դա չի արվում, այս խնդիրը պետք է անպայման նայվի։ Տերմինալների մասին բազմաթիվ անգամներ խոսել են, սակագների ոչ տոկոսային եկամտաբերության մասին խոսել են։ Մյուս խնդիրը, ասում եք վարկերի մեծ պահանջարկ կա եւ դա գները ճնշում է։ Հասկանում, ինքը ճնշում է դնում շուկայի վրա եւ չի թողում, որ վարկավորման գները ընկնեն։ Հասկանալի է, բայց միևնույն ժամանակ սրանով հանդերձ բանկերը իրանց առաքելություններից մեկից ոնց որ հեռացել են։ Վերջապես բանկերի նպատակներից մեկը, չասեմ առաջնային, երկրորդային, երրորդային, դա տնտեսության ֆինանսավորումն է։ Բանկային պորտֆելի էական հատվածը, մեծագույն հատվածը գնում է սպառման ֆինանսավորման վրա։ Սպառողական վարկեր, հիպոթեկային վարկեր։ Հիմա հիպոթեկային վարկային շուկան վստահաբար դուք ավելի լավ եք տեղյակ, թվերն ունեք, ես որակական ուսումնասիրությունների հիման վրա դա կարող եմ ասել, որ բացարձակ 90%-ը առաջ, ասկա մարդկանց հիմնական բնակարանն է, նենց չի, որ իրանք բնակարան են գնում, հետո այդ բնականը դարձնում են եկամուտի աղբյուր եւ հետեւաբար դա չեն կարող ասել, որ դա ներդրումային բնակարան է, հիմնականում սպառողական բնակարան է։ Մյուս խնդիրը սպառողական վարկերի մասին։ Իհարկե տուն գնելուց հետո մարդիկ նաեւ սառնարան են գնում, բայց եթե մենք նայում ենք սպառողական վարկի միջին չափը, այդ հենանիծածը սառնարանի քառորդի գնի է։ 250,000 դրամանոց վարկերն են գերիշխում։ Այսքան ակնհայտ է, չէ, որ ստեղ երկու գործոն կա, մարդիկ ովքեր չունեն, այս պահին իրանց եկամուտը չի հերիքում, իրանք գնում են վարկ են վերցնում այդ պահին սպառման համար։ Կամ կա ավելի վատ տարբերակ։ Կապենք դա խաղամոլության հետ։ Մյուս խնդիրը մակրոտնտեսական կայունություն, իհարկե դա շատ կարևոր է, բայց բանկերը մակրոտնտեսական կայունություն ապահովելուց բացի նաև պետք է նպաստեն տնտեսության աճին։ Հիմա դուք ասում եք մակրոտնտեսական կայունությունը նպաստում է տնտեսական աճին։ Լավ,
Դեմ չեմ, բնականաբար, եթե չկա կայունություն, աճ չի լինի։ Բայց կայունության լինելը աճ չի ապահովում, այսինքն անհրաժեշտ է բավարար պայմանների մասին է խոսքը։ Այսօր այս իրավիճակը, որը մենք ունենք դրամի հետ կապված, ինքը սպանում է մեր արտանող ձեռնարկություններին։ Դրամը անընդհատ ծանրանում է, արտանումները գնալով թանկանում են եւ արտանումների ծավալը նվազում է, կամ աճում է ոչ այնքան, որով կարող էր աճել։ Ստեղ ինձ հիշեցնում է Չերչիլի գնահատականը Լյուֆտվաֆեի պատերազմի հետ կապված, որ ասում է, իրանք մտածում են մենակ որ երկինքը գրավելու մասին հաշվի չէին առնում ՏԱԿ-ի օպերացիաները։ Դուք լավ է որ նշեցիք պարտատոմսերի խնդիրը, որ պարտատոմսերի ռիսկայնությունը ընկել է եւ այլն, ամբողջ աշխարհում է տոկոսները ընկնում, դա էլ իր հետ է։ Ինչ որ մի բան արվում է շատ լավ, համեմատած 95 թվականին իհարկե սպրեդը նվազել է, բայց ես հասարակ բան եմ ասում։ Մի տարվա վարկերը դրամով, ներողություն, ավանդը 8%-ի կարգի է, 8.5-9, եթե ոչ ավել, դոլարով 2.5-3%-ի կարգի է։ Այս պայմաններում պետք է փոխարժեքի վարկագիծը փոխվեր։ Եթե փոխարժեքի վարկագիծը չի փոխվում, ուրեմն ավանդի տոկոսների վարկագիծը պետք է փոխվի։ Այլապես մենք ընկնում ենք վարկագծային ֆինանսների տրամաբանության մեջ, մարդիկ ուղղակի դրամին չեն վստահում, որովհետև չկա խելամիտ պատճառ 400 կամ 375,000 դրամը պահել $1000 մեջ եւ տարվա ընթացքում ստանալ, մի տարի հետո ստանալ ընդամենը 3%, երբ այդ 375,000-ը կարող ես ներդրես եւ ստանաս 9%։ Չկա տեղ տրամաբանություն։ Պարտատոմսերի մասն եք խոսում շատ լավ, այդ դեպքում խզումը պարտատոմսերի շուկայի եւ բանկային շուկայի միջեւ։ Դա ինչով է պայմանավորված։ Եվ մի հարց կա, որի հետ ես ձեր հետ լիովին համակարծիք եմ։ Ստեղ իրոք պրոբլեմ է, բանկերի հետ խոսում ես, ֆինանսական կազմակերպությունների հետ խոսում ես, ստեղ մեզ մոտ ճիշտ անցյալ աշնանն էր, բայց նաև կենսաթոշակային ֆոնդերը եկան, մարդիկ ինչ են բողոքում, ասում են, որ մեզ հարցերի բարձրացրեց, ասեն, բանկերը ֆինանսավորում են սպառումը։ Իրական տնտեսության մեջ փող համարյա չի գնում, ասում են, ձեռնարկություն կա, որ վարկավորենք, կամ ձեռնարկություն կա, որ ներդրում կատարենք։ Firebird-ի մասին նոր ասեցիք, անցյալ տարի այդ հսկայական փողերը ամեն մի կենսաթոշակային ֆոնդ ընդամենը մի իրական ձեռնարկության մեջ էր ներդրում կատարել։ Մեկի պարագայում ես կասկածներ ունեմ, որ այդ փողը Հայաստանից դուրս եկել գնացել է Իռլանդիա։ Բայց մենք ինչ դինամիկ աճող տնտեսության մասին ենք խոսում, եթե բանկերը ունեն լիկվիդայնություն, սարսափելի մեծ լիկվիդայնություն, բայց օրը ցերեկով լույսի ճրակով փորձում են վարկունակ ձեռնարկություն գտնել։ Իհարկե կասեք դա կենտրոնական բանկի գործը չի, փոխարժեքների մասով կարող այդքան համաձայն չլինեմ, բայց իհարկե դա կառավարության խնդիրն է։ Բայց այդ դեպքում մենք պետք է տեսնեինք հստակ ուղերձ կենտրոնական բանկից կառավարությանը, որ մենք չունենք վարկունակ, բանկունակ, bankable ձեռնարկություններ։ Պրոյեկտների մասին չի խոսքը, տնտեսության մասին է, ձեռնարկության մասին է խոսքը։ Լավ, շատ համառոտ մյուս հարցի մասին։ Շատ հաճախ մեր քաղաքացիները գալիս է բողոքում են, ասում են, լավ, մի տարի, 2 տարի, 3 տարի առաջ ինչ որ փոքր մի հատ խախտում եմ արել, ընկել եմ սև ցուցակի մեջ, չեմ կարողանում դուրս գալ։ Այս հարցը լուրջ քննարկման առարկա պետք է լինի, այսինքն ես հասկանում եմ, որ բանկերն են իրանք ռիսկային քաղաքականություն ունեն, բայց կարծեմ կենտրոնական բանկը հանրային շահի պաշտպան լինելու հանգամանքից դրդված պետք է անպայման բարձրացնի։ Այսինքն մարդը 3 տարի ավրա, 2 տարի առաջ ինչ որ ժամանակով, կարճ ժամանակով չի կարողացել վճարել, խնդիր է եղել։ Ես իմ ամբողջ կյանքում մի անգամ եմ, որ իմ կրեդիտ քարտի վրա մի 3 օր ուշ եմ վճարել, երբ նախարար դարձ։ Ժամանակի ծանրաբեռնվածության պահով մոռանում ես վճարումը կատարես։ Հիմա դա պետք է անպայման քննարկման առարկա դարձնել եւ ինչ որ մի դեպ հարցով կարողանալ մեր հայրենակիցներին ընդառաջել եւ այս սև շուկաների ներողություն եմ խնդրում, սև ցուցակների քաղաքականության վերանայման խնդիրը դնել բանկերի առաջ, շնորհակալություն։